Շատ լավ, լավ, հարգելի գործընկերներ, շատ շնորհակալ ենք, որ այսօր միացել եք։ Ես գիտեմ, որ շատերիդ համար դժվար էր, աշխատանքի վայրում եք եւ որոշ բաներ հետաձգել եք, բայց մենք էլ ուզում ենք ձեզ հետ կիսվել հետաքրքիր առաջարկով եւ գործընթացով, որը վստահ եմ շատերիդ կհետաքրքրի։ Ես Լիլիան եմ Աֆրիկյան, ներկայացնում եմ վարչապետի աշխատակազմի ներքո գործող բաց կառավարման գործընկերություն նախաձեռնությունը։ Շատ շնորհակալ եմ Արմավիրի զարգացման կենտրոնին, Անին եւ Մուշիկին մեզ աջակցելու համար։ Արդեն բավականին երկար ժամանակ է մենք բարեհաջող համագործակցում ենք, կարծես թե 5 տարի։ Եվ հնարավոր է ձեզանից շատերի հետ հենց Արմավիրի զարգացման կենտրոնը այս գործընթացի շրջանակներում կապ է պահպանել եւ ներկայացրել է։ Միգուցե շատերը ծանոթ եք այս գործընթացին։ Նախ ովքեր տեղյակ չեն, ասեմ, ինչ է նշանակում այս բաց կառավարման գործընկերությունը։ Սա միջազգային միջկառավարական գործընթաց է, որը նախաձեռնել են 6 երկրներ, Միացյալ Նահանգներ, Բրիտանիա, Մեքսիկա, Ինդոնեզիա, Բրազիլիա եւ այլն։ Հիմնական նպատակն է հավաքել կառավարություններին մեկ վայրում եւ համատեղ ուժերով մշակել այնպիսի մեխանիզմ, որոնք թույլ կտան քաղաքացիներին մասնակից լինելու որևէ գործընթացի։ Տվյալ դեպքում կառավարման ոլորտի բարեփոխմանը եւ որևէ նորույթ կամ խնդիր բարձրաձայնելու հնարավորություն տալ քաղաքացիներին քաղաքասարակությանը։ Այստեղ բացարձակապես նշանակություն չունի ովքեր են, ինչ տարիքային կատեգորիայի գործընկերներ են, ինչ մասնագիտություն ունեն։ Այստեղ բոլորը հավասար սկզբունքի հիման վրա, հավասարության սկզբունքի հիման վրա կարող են մասնակցել եւ ներկայացնել իրենց առաջարկությունները։ Այս process-ին մենք արդեն 10 տարի է անդամակցում ենք եւ 4 գործողությունների ծրագիր ենք իրականացրել։ Շատ գործողությունների ծրագիր հանձնառություններ, որ իրականացրել ենք, հնարավոր է դուք անգամ տեղյակել չեք, որ այս նախաձեռնության շրջանակներում այդ գաղափարը ծագել։ Օրինակ ավականու նիստերի հեռարձակումը, օրինակ ավականու որոշումների հրապարակումը կամ համայնքային կայքերի միասնական ձևաչափի ստեղծումը, որտեղ համայնքային ծառայություններն են հասանելի եւ ողջ տեղեկատվությունը համապարփակ ձևով։ Իհարկե, այս համայնքների խոշորացման հետ կապված որոշ փոփոխություններ կան կայքերում, այսինքն չեն հասցնում տեղեկատվությունը ժամանակին թարմացնել, բայց սա ժամանակի խնդիր է զուտ։ Ինչպես է գործում։ Հիմա կհարցնեք ինչպես կարելի է մասնակից լինել։ Տեսեք, մենք պարբերաբար իհարկե ռեսուրսային սխության պատճառով ժամանակ կամ ֆիզիկական հնարավորություն չենք ունեցել բոլոր մարզեր այցելել, բայց հիմնականում փորձել ենք այդ կապը ապահովել։ Ինչ մեխանիզմ է առաջարկում կառավարությունը։ Մենք այս անգամ էլ մեկնարկել ենք մեր առաջարկների հավաքագրման փուլը մինչև դեկտեմբերի 15-ը եւ ակնկալում ենք, որ մեր քաղաքացիները, քաղաքասարակության կազմակերպությունների ներկայացուցիչները, համասարանական, ավագ դպրոցների, բուժ հաստատությունների, խոսքով բոլորը կկարողանան բարձրաձայնել խնդիրներ եւ առաջարկություններ, որոնք կառավարությունը իր պատերի ներսում չի տեսնում։ Երբեմն թվում է, թե լավ գործընթաց են մեկնարկել այս կամ այն մարմինները, բայց այդ խնդիրները, որոնք հակառակ կողմում են, հնարավորություն չունեն հավաքագրելու եւ վերհանելու։ Ինչպես կարելի է մասնակցել եւ իմ ասած այդ գործընթացին մասնակից դառնալ։ Մենք այս անգամ հնարավորություն ունենք ուրեմն առցանց գործիքի միջոցով հավաքագրելու այդ առաջարկները։
Դրա համար պետք է այցելել այս ogp.gov.am կայքը, այդ ներողություն հայերպար ստացվեց, ogp.gov.am կայքը, եւ կայքը այցելել նույնպես դուք այստեղ կգտնեք առաջարկների հավաքագրման ուրեմն հայտարարությունը, ինչպես տեսնում եք, այցելում եք այստեղ եւ անմիջապես այստեղ վերևում ներկայացված է ներկայացնել առաջարկություն։ Սակայն այստեղ հարց է առաջանում, ինչ առաջարկություն պետք է ներկայացնել, ինչին ուղղված, ինչ սկզբունքներ կան, որոնք պետք է կիրառվի։ Դրա համար մենք այս անգամ այսպես ուղենիշային նյութեր ենք պատրաստել, կարևոր է հիշել, որ այս նախաձեռնությունը ուղղված է ապահովելու թափանցիկություն, հաշվետվողականություն, հանրային մասնակցություն եւ նորարարություն, այսինքն որևէ նորարարություն ներմուծել համակարգ կամ ոլորտ, որը կառավարության կողմից կամ նախատեսված չէր, կամ այնքան էլ լավ չէր կատարվում։ Դրա համար մենք ուսումնասիրեցինք կառավարության 21-26 թվականների ծրագիրը, կոնսուլտացիաներ անցկացրեցինք այս բաց կառավարման գործընկերության Վաշինգտոնյան գրասենյակի հետ, հանդիպում ունեցանք մեր քաղաքասարակության գործընկերների հետ, ովքեր աշխատանքային խմբի անդամներ են, եւ որոշեցինք, որ 4 հիմնական ուղղություն կսահմանենք՝ տնտեսություն, պետական ծառայություններ, իրավունք եւ արդարադատություն եւ պետական կառավարման ինստիտուցիոնալ զարգացում։ Տեսեք, այս հիմնական մեծ ուրեմն ուղղությունների ներքո մենք ենթաուղղություններ ենք սահմանել եւ այս ենթաուղղությունների ուրեմն ուղղությամբ մենք պետք է մշակենք եւ ներկայացնենք այնպիսի առաջարկություններ, որոնք կապահովեն թափանցիկություն, հաշվետվողականություն, հանրային մասնակցություն եւ ինովացիա։ Տեսեք, այստեղ մենք ունենք այդ ուղեցույցային բոլոր ուրեմն նյութերը գծված, որոնք կարող եք ուսումնասիրել եւ հետո անցնել արդեն առաջարկի ներկայացմանը։ Առաջարկը ներկայացնելու համար այցելում եք այս պատուհան։ Բայց նախքան այս պատուհանի դաշտերը լրացնելը, ես կուզենայի հարցնել ձեզ, արդյոք ունեք դուք որևէ փորձ, չգիտեմ, այս նախաձեռնության շրջանակներում մասնակցել եք երբևէ, եթե ոչ, ապա կարող ենք հիմա միասին ուրեմն լրացնել այդ առաջարկը։ Ես ճիշտ է, մենք միանգամից սկսեցինք մեր ուրեմն այսօրվա հանդիպման հիմնական թեմայից, բայց ինձ նաև հետաքրքիր է, որ ոլորտի ներկայացուցիչներն են այստեղ քաղաքասարակությունից, ուսումնական հաստատություններից, համայնքապետարաններից, եթե հետաքրքրված մարդիկ կան, կարող եք հիմա ներկայանալ եւ խոսենք։ Կա որևէ մեկը, որ փորձ ունեցել է այս նախաձեռնության շրջանակներում։ Օրինակ, ես կուզենայի լսել Դիանա Ադիկյանին։ Ձեր միկրոֆոնը կմիացնեք։ Տիկին Ադիկյան, ձեր միկրոֆոնը։ Ես Դիանա Ադիկյանն եմ։ Չի լսվում։ Լսվում է։ Ահա։ Արմավիրի մարզի Փշատավանի միջնակարգ դպրոցի ինֆորմատիկայի ուսուցիչ եմ։ Ձեր այսօրվա սեմինարը ինձ շատ հետաքրքրեց, հենց բաց կառավարման գործընկերության ծրագրի 22-23 թվականի առաջարկությունների հավաքագրման գործընթացին ուզում եմ մասնակցել ես ինքս, քանի կուզեմ նամ ոչ թե միայն մեր դպրոցը, այլ բոլոր դպրոցները այս բաց կառավարման համակարգով ներկայանան, ցանկացած գործընթաց ներկայացնեն բաց հանրության, ասենք ծնողներին, ուսուցիչներին, բոլորը տեղեկացված լինեն
Ցանկացած գործընթացից դպրոցում կատարվող։ Ասենք տարիֆիկացիայից, նախահաշվից, ասենք ամեն ինչ կուզեմ հասու լինի բոլորին։ Շատ լավ։ Ես կուզենայի նաև անդրադառնալ, որ այս 10 տարիների ընթացքում մենք ունեցել ենք հանձնառություններ, որոնք վերաբերել են հանրակրթությանը։ Օրինակ, շատերը երևի գիտեք, որ յուրաքանչյուր տարվա սկզբին պետք է հանրակրթության հաստատությունը ծնողներին ներկայացնի բյուջեի բաշխվածությունը։ Ճիշտ է։ Եվ նաև մենք ժամանակին կարգավորում ենք տվել նաև այս նախաձեռնության շրջանակներում ենք քննարկել, ձեր նման ուսուցիչներ բարձրաձայնեցին, որ շատ մեծ խախտումներ են կատարվում ուրեմն դպրոցական խորհուրդներում։ Այսինքն այն ուսուցիչները, որոնք հանդիսանում են ծնող նաև ուսուցիչ, հանդիսանում են խորհրդի անդամ եւ այստեղ շահերի բախման խնդիր կա։ Եվ օրինակ կարգավորվեց նաև այդ շահերի բախման կարգավորված է, այո, չունենք նման աշխատող։ Այո, սա նույնպես ծնող եւ ուսուցիչ, հա, այդպես մեզ մոտ էլ ամեն ինչ նորմալ։ Այո, ես ուզում եմ ասել, որ դա հենց այս նախաձեռնության շրջանակներում է քննարկվել վերհանվել, այսինքն ուսուցիչներ, ծնողներ վերհանել են, որ սենց խնդիր կա։ Մյուս կրթության ոլորտում մեր ձեռքբերումներից դա էս կրթական էլեկտրոնային միասնական հարթակի ձևավորումն է, որը իհարկե շատ ուսուցիչներ կան, որ դժգոհում են։ Շատ լավ հարթակ է, շատ գերազանց հարթակ է։ Այո, իրականում մեզ այս դժվարին օրերին պատերազմի եւ COVID-ի իրականում օգնեց, որովհետեւ եթե մենք համընդհանուր նայում ենք համաշխարհային ճգնաժամ կրթության ոլորտում եւ առաջընթացը, որ մենք ունենք, համենայն դեպս առաջընթացը երեխաները միայն մեյլերով չեն շփվել ուսուցիչների հետ, այլ հնարավորություն են ունեցել առցանց հաղորդակցվելու, էլեկտրոնային մատյաններ են եղել, դիդակտիկ նյութերն են հասանելի եղել։ Ուզում եմ ասել, որ բավականին առաջընթաց ունենք արձանագրած այս առումով։ Հիմա մենք սկսել ենք նոր ծրագիրը եւ կուզենայինք ել ավելի նոր կոնկրետ ուղղություններ հավաքագրել, առաջարկություններ, որոնք իսկապես օրինակելի կլինեն նաև մյուսներին, այսինքն ինքը չլինի նեղ շրջանակի խնդիր, այլ վերաբերի բոլորին եւ կրթությունը նույնպես ինչպես տեսակ մեր առաջնահերթությունների շարքում է։ Ես կուզենայի հիմա միջև խոսում ենք մտքում ունենալ ինչ-որ խնդիրներ եւ կարող ենք տեղում միասին լրացնելով առաջարկը ներկայացնել։ Այդ առաջարկները, որ դուք էլեկտրոնային գործիքի միջոցով ներկայացնում եք, մենք դա հետո քննարկում ենք տվյալ ոլորտի պետական կառավարման մարմնի հետ եւ փորձում ենք գտնել եզրեր, ինչպես կարող ենք այդ առաջարկը կյանքի կոչել։ Իհարկե նշեցի, որ ինքը լիովին պիտի համապատասխանի այդ 4 սկզբունքին՝ թափանցիկություն, ապահովի թափանցիկություն իր կոմպոնենտով առաջարկը, հաշվետվողականություն եւ մասնակցության կոմպոնենտ լավ կլիներ, որ համայնքային մասնակցության որևէ կոմպոնենտ լիներ կամ առհասարակ քաղաքացիների եւ նորույթ լիներ, շատ ցանկալի է, որ դա նորույթ լինի տվյալ ոլորտի համար։ Խնդրում եմ նման մի բան հիմա մտքում պահեք, մինչև կզրուցենք մյուս գործընկերների հետ եւ կհասկանանք իրենց կարծիքը առհասարակ նմանատիպ մասնակցային մեխանիզմների համար, որովհետեւ առհասարակ իրավական առումով կարգավորումներ, այս կամ այն տիպի կարգավորումներ իրավական, այսինքն օրենքներ, կառավարության որոշումներ, նախարարի հրամաններ, բարբերաբար կառավարությունը ընդունում է, բայց իսկապես կենթանի մեխանիզմ, որը հնարավորություն է տալիս մասնակից լինելու շատ քիչ է եւ մենք պետք է մտածենք հնարավորինս նմանատիպ մեխանիզմներ ունենալ, ավելի մոտ լինել տվյալ ոլորտի շահառուների հետ եւ վերհանել խնդիրները։ Սա այն գործիքներից է, այս նախաձեռնությունը մենք ընդունում ենք որպես գործիք, ով նմանատիպ մեխանիզմ ունի եւ հնարավորություն է ընձեռնում ուրեմն տվյալ
հնարավորությունը ընձեռնել մեր քաղաքացիներին։ Ես կուզենայի օրինակ լսել նաև Լուսինե Սահակյանի, որ ոլորտից եք եւ ծանոթ եք մեր նախաձեռնությանը, թե ոչ, մասնակցել եք երբևէ։ Մասնակցել եմ, այո, Այգավանի համայնքապետարան, գլխավոր մասնագետ։ Այսինքն նախորդ անգամները մասնակցել եք։ Մասնակցել եմ, այո։ Նույնիսկ մեզ ձեզ ենք առաջարկ ուղարկել, որ այսուհետ դասընթացներին մեզ նաև ընդգրկել։ Հա, հասկացա։ Իսկ որպես առաջարկություն կուզենայի կառավարությունը դիտարկել բարեփոխում կամ չգիտեմ, որ ռեֆորմ կամ հանձնառություն որպես ունեք, ինչպեսի մտքում ինչ-որ մի բան, որ տեսնում եք, որ կարելի է հրատապի այս պահին բարեփոխել է պետք։ Հիմա ոնց որ անցում այն փուլը, հա, համայնքների միավորումը ստացվում։ Երևի այս իրավիճակում չէ, միավորումից հետո հավանաբար ինչ-որ չգիտեմ, որովհետև արդեն անցում են կատարում, այս պահին այս դրությամբ ոչ մի առաջարկ չունեմ։ Շատ լավ, իսկ ոչ համայնքային մակարդակով, եթե նայենք ընդհանուր պետության մակարդակով, կառավարության մակարդակով, խնդրում եմ հիմա դուք էլ մտքում ինչ-որ մի բան ունեցեք, որ ընդհանուր, ես ուզում եմ ձեզ հետ միասին ինչ-որ առաջարկ ձևավորենք, ձևակերպենք, եւ ես հերթով կետերով բացատրեմ յուրաքանչյուր դաշտը այդ լրացնելուց ինչ է իրենից ներկայացնում։ Մեր այսօրվա նպատակը դա է, որ պրակտիկ առումով ձեզ հետ միասին մենք կարողանանք լրացնել այդ առաջարկները։ Շնորհակալ եմ։ Ես հիմա կխնդրեի Մարի Համբարձումյանի։ Բարև ձեզ։ Հավանաբար դուք հանրակրթական ոլորտից եք, չէ՞։ Ոչ, համայնքապետարանի գլխավոր մասնագետ, Եղեգնաման համայնքն է ներկայացնում։ Շատ ուրախ ենք։ Մեր այս ծրագրի մասին լսել եք, երբևէ մասնակցել եք։ Լուսինեի հետ մենք գործընկերներ ենք, հարևան համայնքներն ենք ներկայացնում։ Մենք մասնակցել ենք վերջին 2 անգամ կազմակերպվել աշխատակազմի կողմից դասընթացներ եւ ուղարկել ենք ցանկություն հայտնելու մասին, որ հետագա դասընթացները մեզ եւս ընդգրկեն, իհարկե։ Շատ շնորհակալ եմ։ Իսկ դուք որպես համայնքային ներկայացուցիչ, համայնքապետարանի եւ համայնքային ներկայացուցիչ, այլ որպես քաղաքացի ունենք այդպիսի հրատապ, չգիտեմ, խնդիր, որ կարծում եք, որ պետք է կառավարությունը անպայման անդրադառնա։ Կլինի դա առողջապահության ոլորտ, կրթության, սոցիալական, կոնկրետ, չգիտեմ, մարտահրավեր կա։ Ամեն մի բնակավարում էլ է ցավալի բացեր կան, որոնց կարելի է անդրադառնալ, ուղղակի հիմա մեր մոտ նենց անցում այն փուլը, որ հենց խոշորացման այդ բանն է մեր մոտ, դրա համար չեն կարողանում ուրիշ մեկ այլ բանի կենտրոնանալ։ Իհարկե, չխաբեն, չասեն, որ հիմա ուրիշ բաների վրա կարող եմ անդրադառնալ, որտեղ դա ավելի ցավոտ թեմա է մեզ համար։ Խոշորացումից հետո միգուցե եւ ծավալվենք եւ այլ բաներներ։ Շատ լավ, ես ձեզ հասկացա։ Շատ շնորհակալ եմ։ Կուզենայի նաև մեր մյուս գործընկերներից միանան, կա ինչ-որ մեկը, որ կցանկանար նաև ներկայացնել կամ բարձրաձայնել ինչ-որ հարց։ Սամվելը ձեռք է բարձրացել, թե սա տեխնիկական։ Չէ, ես։ Սամվել։ Ողջույն ձեզ, Տիկին Աֆրիկյան, շնորհակալություն ես հանդիպումը կազմակերպելու համար։ Ձեզ շնորհակալություն։ Ճիշտ ասած, բաց կառավարման գործընկերության այս գործողությունների մասին կուզենայի ասել, որ բազմիցս առիթ ունեցել եմ մասնակցելու քննարկումների, որոնք իրականացվել են այս ծրագրի շրջանակներում, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան կողմից ֆինանսավորված ու որպես քաղաքացիական ներկայացուցիչ ցանկանայի շեշտել, որ մասնակցային կառավարման այս տարբերակը ամենաարդյունավետներից է ու մեր աչքի առաջ մենք տեսնում ենք, թե ինչպես է այդ փոփոխությունները, որոնք մարդկանց կողմից իրենց խնդիրների ու ոլորտների վերաբերյալ վերահանվում, թե ինչպես է հասնում համապատասխան մարմիններին ու ուրախություն մեզ նաև լուծումներ ստանում։ Ու շատ ուրախ եմ այս նոր
եկող տարվա գործողությունների համար, որ նորից հնարավորություն ունենալու ունենալ նման ձևաչափով ծրագիր։ Շատ շնորհակալ եմ դրական արձանագրելու համար, ձեզ էլ շնորհակալություն, որովհետև միշտ սատարեք, էնտուզիազմով շատ ուրախ եմ, որ Արմավի զարգացման կենտրոնում ունի նման թիմ նվիրված մասնագետների, իսկապես մասնակցության գործիքները շատ կարևոր են եւ մենք պետք է հետեւողական դրանք ակտիվացնենք, չնայած նրան, որ մեր հանրության շրջանում պարբերաբար ինչ որ անվստահության կոմպոնենտ կա այս գործընթացներին, բայց իսկապես այն մարդիկ, ովքեր մասնակից են եղել եւ հնարավորություն են ունեցել աշխատել, տեսել են, որ միայն առաջարկ ներկայացնելը չի, դրանից հետո նաեւ կառավարության կողմից է արձագանք լինում, թե ընդունվել է այդ առաջարկը կամ չի ընդունվել, եթե չի ընդունվել, ինչ պատճառով չի ընդունվել, դա շատ կարևոր է, որովհետեւ հետադարձ կապնել է կարևոր, երբ մարդուն բացատրում ես, ինչով էր թերի այդ առաջարկը եւ չէր համապատասխանում։ Շատ լավ, ես կուզենայի այսպես էլի պատահականության սկզբունքով մեր գործընկերներին դիմել, որ ներկայանան եւ խոսենք, հասկանանք ինչ խնդիրներ կա։ Քնարիկ Գալստյան, օրինակ, դուք կարող եք խոսմիացնել ձեր միկրոֆոնը եւ էկրանը։ Քնարիկ, լսում եք։ Անհնարինաբար խնդիր կա, հա։ Կամ Լուսինե Բեգլարյան։ Լուսինե։ Լուսինեն էլ չկա։ Արմեն Կարապետյան։ Արմեն։ Չէ, մեր գործընկերները ինձ թվում է հնարավոր չէ, որ բոլորը խնդիր ունենան։ Շատ լավ, եկեք այդ դեպքում ասենք պրակտիկ մասին։ Ես հիմա օրինակ կխնդրեի ձեզ ցանկացած ոլորտ նշենք եւ մի հատ քննարկենք, հասկանանք, թե Լուսինեն գրել է, որ իր մոտ խնդիր կա, շատ լավ։ Ցանկացած ոլորտ հիմա փորձենք նշել եւ այդ ոլորտի հետ կապված լավ, եկեք ես առաջարկեմ այդ դեպքում ենթադրենք, խոսքը վերաբերում է սուբվենցիոն ծրագրերին։ Մենք խնդրում եմ ինձ ուղղել, եթե ես սխալվում եմ, մենք գիտենք, որ սուբվենցիոն ծրագրերի հետ կապված տարբեր մարզերում, տարբեր համայնքներում տարբեր կերպ է, չէ՞, դրանք իրականանում։ Այսինքն ուրեմն քննարկումները թե որտեղ ուղղորդել այդ սուբվենցիոն ծրագրերի աջակցությունները, ինչպես ուղղորդել, ովքեր պետք է իրականացնեն, շատ տարբեր համայնքներում տարբեր ձև են եւ հստակություն երբեմն չի լինում։ Դրա համար պետք է միասնական համապարփակ մոտեցում այդ խնդիրները լուծելու համար, որովհետեւ շատ դեպքերում հստակ նաեւ մշտադիտարկման, այսինքն մոնիտորինգի մեխանիզմ էլ չկա դրված համայնքների կողմից։ Ես կարծում եմ, որ սա խնդիր է, որտեղ պարբերաբար տարբեր համայնքներում դրա մասին բարձրաձայնել է։ Ճիշտ եմ, թե ոչ, կուզենայի ունենք համայնքապետանից մենք գործընկերներ ունենք, իրենք նշեն, օրինակ, ինչ խնդիրներ են տեսնում սուբվենցիոն ծրագրերի իրականացման հետ կապված։ Օրինակ կարող են Մարին, Լուսինեն նշել, օրինակ, ինչ խնդիրներ կան։ Ներեք աղմուկ է, ողնակի գալիս, ես ձեզ լավ չեմ լսում։ Հա, ես ի նկատի ունեմ, ասում սուբվենցիոն ծրագրերի հետ կապված, պարբերաբար մենք լսում ենք տարբեր խնդիրներ, որ համայնքի բնակիչները օրինակ համաձայն չէին առաջնահերթությունների սահմանման հետ կապված կամ հնարավորություն չունեն վերահսկելու, ինչպես են դրանք իրականացվել։ Նման խնդիրներ կան։ Հարց կարելի է բարձրացնել, եթե սուբվենցիոն ծրագրերի հետ կապված է, հա։ Կներեք, ով է խոսում, Նելի Սողոյան։ Սահակյան, Այգաբան։ Հա, շատ լավ։ Չէ, հա, ասեք։
Սուբվենցիոն ծրագրերի, հա, այդ ընդունված յուրաքանչյուր տարի մասնակցել եմ սուբվենցիոն տարբեր ծրագրերի, տարբեր աշխատանքների։ Անցյալ տարի մի դեպք տեղի ունեցավ համայնք մարզպետարան, հա, մերժվեց մեր սուբվենցիոն ծրագիրը, հիմա ինձ խնդիրը ու մինչև տարածքային նախարարություն վարչապետի աշխատակազմի մեջին անհիմը մերժում։ Ինչ որ մի հատ մարմին, հա, իմ առաջարկը համայնքապետարանում հնարավոր է հետագայում աշխատեմ թե չէ, դա չէ կարևոր, ինչ որ մի մարմին, որը պատասխանատվության կենթարկի մարզպետարանում սխալ աշխատանքը անկախ հա քաղաքականության փոփոխություն կլինի, թե չգիտեմ, ինչ որ մի հատ վերահսկող մարմին, որ ամբողջ տարվա սուբվենցիան մեկ օրվա աշխատանք չի։ Սուբվենցիան սկսվում է հայտերից, նախագծերից, երկար աշխատանք է։ Այսինքն, որ այդ մերժման հիմքում պատասխանատվություն ունենա տվյալ մարզպետարանի մասնագետը, որ հասկանա, որ չէ, գիտեք, եթե մերժեմ, նաև կան SSS պատասխանատվության օրենքով նախատեսված SS հոդվածները։ Ուղղակի սա առաջարկ։ Այսինքն դուք ուզում եք վերահսկման մեխանիզմ լինի, որը կկարողանա որը բացակայում է, որովհետև ես ամբողջ տարին, հա, մի անցյալ տարի ու ջրագրտին աշխատանքեր մեզ մոտ մերժեցին, մերժումը շատ հանգիստ ուղարկեցին տարբեր տեղեր, տարբեր ոլորտներ, բայց չեղավ են իմ, չգիտեմ, ինչ-որ մի հատ հստակ, որ պարզաբանում, որ ինչի համար մերժվեց, իհարկե անհիմներ մերժվել, ու այդ անհիմը մերժվածի համար վերահսկողություն։ Տուգանքի ձևով կլիներ, աշխատանքի ազատում կլիներ, չէ, ինչ վերահսկողական մարմին։ Հասկանալի է, այսինքն դա որովհետև համայնքների միավորումից հետո շատ ավելի բարդ է լինելու, ավելի մեծ գործեր է լինելու, հա, ու չգիտեմ, էլի, չգիտեմ, այդ վերահսկողությունը, որ թույլ է, ինքն մեծ արդյունք ունի։ Ես ես հասկացա, շատ լավ։ Դե հիմա կարող ենք լրացնել, որպես առաջարկ ներկայացնել։ Եվ եւս մեկ ձեռք եմ տեսնում, ձեզ էլ շնորհակալ եմ, Նելին Սողոյան, ասելիք ունեք։ Ես ներկայացնում եմ փոքր վեդու համայնքապետարանը։ Որը կներեք։ Փոքր վեդի։ Վեդի, օքեյ, հա, շատ լավ։ Ուրեմն ասեմ, սուբվենցիոն ծրագրերով հիմնականում ես եմ զբաղվում։ Մեր Արարատի մարզում 35 ծրագիր է սուբվենցիոն ներկայացել, որից 8-ը մերն ա եղել ու հաստատվել է։ Հիմա նայեք, մեր մոտ խնդիրը ինչու՞ է կառավարության որոշումով սուբվենցիոն ծրագրերի մասնակցության թույլտվություն տալիս է հավաքանին։ Այդպես է, չէ՞։ Բայց մենք խնդիր ենք այս դեպքում մեր ավականին բոյկոտում էր, ոչինչ չէր ուզում, ոչինչի չէր մասնակցում, մենք դեռևս աշխատում ենք 19 թվականի բյուջեի համամասնությամբ։ Եվ բյուջեում ունենք բավական մեծ գումար, մոտ 40 միլիոն, որ կարողանայինք սուբվենցիոն այդ ծրագրերի, եթե 8-ը չէ, գոնե 4-ը հաստատ կատարենք։ Ուրեմն խնդիրը հետևյալում է, գոնե այս կարգի համայնքներին հնարավորություն տային առանց ավականու որոշման կարողանային այդ հաստատված ծրագրերը սկսեին կամ շարունակեին։ Ուրեմն մեր խնդիրը դարձավ այն, որ ավականին չտվեց որոշում ու մեր բոլոր ծրագրերը մնացին այդպես կատար։ Ահա, շատ լավ։ Այսինքն մեզ պետք է այստեղ ճկուն մեխանիզմի մշակում, չէ՞։ Որը որոշակի այսպես ինչ իրավիճակներ, արտակարգ իրավիճակների դեպքում հնարավորություն տա համայնքներին դիմելու սուբվենցիոն ծրագրերի սուբվենցիոն ծրագրերի Հարը ունենք, ավականու թույլտվությունը այսօր էական մենք մինչև շաբաթի դիմենք, որ գոնե մեր համայնքին ընդառաջ, բայց արդյունքում ոչ մի բան։ Ասեցին կարգված է, այդ կարգի մեջ փոփոխություն մտցնենք, գոնե եթե կա ավականու որոշումը, այդքան Արգելի, համայնքների միավորում եք հաշվի մի անգամ։
Ինչպես Լուսնե ջան։ Համայնքների միավորումը հստակ արդեն առանց ավականու բնականաբար չի լինելու։ Այդ հարցը լուծվում է, այդ մինչև այդ կարելի է դիմել։ Իսկ իմ հարցը ուրիշ է։ Չէ։ Այսինքն առանց ավականու չի լինի, միավորումը միևնույն է ավականիով չէ լինի։ Որովհետև կարգով հաստատված է, իհարկե, իսկ միավորումն համապատասխանում է համապատասխան որոշումը կկայացնի։ Հենց Նելին դա էր ասում, որ իրենց ավականին բոյկոտել էր։ Դե հա, ծանոթ եմ, տեղյակ եմ, բայց ամեն դեպքում այդ հարցը արդեն դեկտեմբերի 5-ից հետո ավտոմատ լուծվել է։ Շատ լավ։ Իսկ Լուսինեի հարցը վերաբերում է, որ լինի վերահսկման մեխանիզմ, այսինքն որոշումների կայացման հետ կապված, չէ՞։ Հասկանալու համար այդ որոշումը արդարացի է, իսկ ո՞նց է կազմում, կարող է այդ վերահսկող մեխանիզմը կազմված լինել անկախ փորձագետներից կամ համայնքային ներկայացուցիչներից։ Համայնքային ներկայացուցիչներից եւ ոչ, ես չգիտեմ, ավելի շատ վերահսկողական մարմնի ինչ որ, չգիտեմ, աշխատակիցներից ինձ է լրիվ անկախ մարմին։ Այսինքն այդ մոնիտորինգը իրականացվի ինչ որ անկախ պետարան ոչ տարածքային նախարարություն, որովհետև այդ օղակը ոչ չլինի։ Բայց այդ մարմինը պետք է ստեղծի ով։ Տարածքային նախարարություն ինչ-որ չափանիշով ստեղծի, որում ընկրկի ոչ տարածքային մարմին։ Շատ լավ, դե դեպքում եկեք հիմա միասին լրացնենք։ Կցանկանաք նշեմ ձեր անունը։ Առաջարկեք։ Իհարկե, Լուսինե Սահակյան։ Տեսեք, հիմա ես լրացնում եմ, էկրաններին տեսնում եք, չէ՞, Լուսինե Սահակյան։ Խնդիր է եղել ամբողջ 1 տարվա իրական փորձի հիման վրա եմ ասում առաջ։ Շատ լավ։ Հիմա եկեք ձեր էլեկտրոնային հասցեն լրացնենք։ Լուսինե Տակիգծիկ Սահակյան։ Շնիկ 2015 Շնիկ կետրոն։ Հեռախոսահամարը նաև կառավարման ակադեմիայում այս պահին, հա, ես ընդհանուր որ դասախոսությունների ժամանակ միշտ եթե առաջարկ եմ էլի ներկայացրել, իրենք են ասել ներկայացրել կառավարություն, միգուցե հետագայի համար, հա, որովհետև ցավոք թեման համար։ Շատ լավ։ Մի հատ էլ հեռախոսահամար ցանկացած կապ չունի։ 043 Ահա 4689։ Հիմա եկեք այստեղ տեսեք, ասում են նկարագրեք։ Մենք կարճ պետք է նկարագրենք։ Մեկ բառով ասում ենք սուբվենցիոն ծրագրերի առաջարկների, չէ, առաջարկների, ահա, մերժման, մեկ րոպե։ Հիմքերի բացահայտման դեպքում, հիմքերի բացահայտման, մենք հեսա այնտեղ դաշտեր կա, մենք կմանրամասնենք, հիմքերի բացահայտման, անկախ մեխանիզմի ստեղծում, չէ։ Ահա, սա հիմնական։ Տեսեք, ժամկետային առումով այն որպես այդ մեխանիզմի ստեղծում դուք այն պետք է սկսի փաստացի 22 թվականից։ Իհարկե։ Ահա։ Մենք այստեղ սահմանել ենք, որ այն առաջարկները, որ ներկայացնում ենք, պետք է ավարտվեն 23 թվականի օգոստոս։ Դրա համար ժամկետները նշում ենք, ինչ էլ որ նշենք, մինչև 23-ի օգոստոս։ Ահա։ Իրավասում, այստեղ պետք է ընտրենք իրավասում մարմին, ասեցիք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարություն։ Այստեղ նաև եթե դուք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ եք, կարող եք նշել ձեր կազմակերպությունը, բայց քանի որ չկաք, ինքը պարտադիր դաշտել չի, անցնենք մյուսին։ Կարգավորման խնդիրը, այսինքն ստացվում է սուբվենցիոն ծրագրերի թափանցիկության, չէ՞։ Եվ հաշվետվողականության սահմանում։ Հիմնական նպատակը ստեղծել անկախ հաշվետվական
մեխանիզմ, որը կպարզաբանի այս կամ այն առաջարկի մերժումը կամ ընդունումը, չէ՞, ընդունման պարագայում էլ։ Հա։ Ինչ հիմքերի հիման վրա մերժում ինչ հիմքերի։ Այո, պարտավորության նկարագրումը առաջարկվում է, տեսեք, 1-2 նախադասությամբ դաշտերը լրացնում ենք, առաջարկվում է կառավարությանը մշակել եւ ներդնել, չէ՞, մշտադիտարկման համակարգ, որը կապահովի սուբվենցիոն ծրագրերի վերահսկողությունը հանրության կողմից։ Սա հնարավորություն կտա, դուք էլ վերահսկեք, որքանով են արդարացի այդ որոշումները, որոնք կայացվում են։ Հիմա այստեղ ասում է ԲԿԳ որ մարտահրավերից է բխում, ինչպես վերևում նշեցինք, դա հաշվետվողականություն է եւ հանրային վերահսկում։ Հիմա ԲԿԳ արժեքները, մենք վերևում ինչպես նշեցինք, 4 ուրեմն արժեքներ էր, այստեղ թափանցիկություն, հաշվետվողականություն, նորարարություն, ինքը նոր բան չէ, չկա նման մեխանիզմ։ Եվ այստեղ մասնակցություն, որովհետև հանրությունը հնարավորություն ունի, անկախ լրագրողները, փորձագետները հնարավորություն ունեն վերլուծություն իրականացնելու սուբվենցիոն ծրագրերի վրա։ Ահա, հիմա հավակնոտություն, այսինքն ինչ կտա դա։ Ուրեմն հանրության կողմից ինչ կտա հանրությանը։ Հանրության կողմից առաջինը կամ առաջնահերթությունը խնդիրների առաջնահերթությունը բարձրացնելու հանրության կողմից խնդիրների առաջնահերթությունների թիրախային առաջնահերթությունների ներկայացում, որտեղ արդեն կարող եք դուք հասկանալ, հա, թիրախային առաջնահերթությունների ներկայացում, համայնքային բյուջեի վերահսկում, չէ՞ որ դա բյուջեից է։ Իհարկե։ Համայնքային բյուջեի վերահսկում, նաև չգիտեմ, այստեղ համայնքային բյուջեի վերահսկում, այստեղ նաև համայնքային ներկայացուցիչների բարեվարկության բարելավում, չէ՞։ Համայնքային համայնքի բնակիչները անպայման ծառայողների, այո, ներկայացնելը կատարվում է բաց լսումներ, արվում է, բայց անպայման էլ ընդգրկվում է բնակիչները, բայց այստեղ ավելի շատ այդ մարզպետանի վերահսկողությունը, վերահսկողության բաց թողում։ Շատ լավ։ Համայնքային ծառայողների բարեվարկության բարելավում, դե դրա տակ կարող ենք արդեն մարզպետանն էլ հասկանալ։ Հիմա այստեղ գործողություն, ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք, որ նախարարությունն ինչ անի։ Նախ ուսումնասիրի սուբվենցիոն ծրագրերի ուրեմն ինչ է սուբվենցիոն ծրագրերի տրամադրման մեխանիզմների հիմքերը եւ խնդիրների քարտեզագրումը, չէ՞։
գրում եմ։ Ահա։ Օրինակ, որ բացառվի էլի, ուրեմն հա, ես ուզում եմ կամ ես չեմ ուզում այդ մեխանիզմը բացառվի։ Ցելի կամայական չլինի։ Այստեղ մենք կսահմանենք իհարկե մեկնարկը այսպես թե այնպես հունվարից է սկսվելու, հունվար։ Նու մոտավորապես ենք այստեղ ժամկետները նշում, հետո նախարարությունը հա, ինչպես անել։ Կարող ենք տեսեք, այստեղ սահմանեցինք մի գործողություն, որ պատկերացնում ենք։ Կարող ենք ավելացնել մյուս գործողությունը։ Այստեղ ինչ ենք նշում մյուս գործողություն որպես։ Նշում ենք ինչ, ասենք սահմանեց, հետո անկախ, հա, անկախ հանձնաժողով։ Անկախ հաշվետվական մեխանիզմի իրավական հիմքերի ստեղծում եւ գործարկում։ Այստեղ նույնպես ասենք կարող ենք վերջին ժամկետը մեզ մոտ դրել էինք մարտ ամիս 22 թվականի, ասենք 22 թվականի ենթադրենք ապրիլից արդեն աշխատանեսուղությամբ մինչև, չգիտեմ, իրավական հիմքեր ստեղծելը դժվար է 22-ի ասենք դեկտեմբեր։ Եվ մի բան էլ, ես եմ, չգիտեմ, միշտ կարծել եմ, որ պետք է, այստեղ անկախ նրանից այդ հաշվետվական մեխանիզմը ինչ կլինի, լավ կլիներ, որ ունենայինք նաև համայնքային վերահսկման հնարավորություն, այսինքն լիներ դա համայնքապետարանի կայքը կամ Facebook-յան էջը, որտեղ եթե սուբվենցիոն ծրագիրը արդեն մեկնարկել է, համայնքի բնակիչը, եթե խախտում է տեսնում, անմիջապես նկարի եւ ազդարարի։ Ես այդ ամբողջ գործողությունը մենք կարող ենք չավելացնել, որովհետեւ ես արել եմ նույնիսկ Պարզաբանում պետք լինի կարող եմ ուղարկել, այդ ամեն ինչ արվել է։ Համայնքի բնակիչներն է ներկայացվել է, որ մարզպետը անհիմն մերժում է։ Այդ ամեն ինչը արվել է։ Լուսնե ջան, բայց այստեղ մենք հիմա նայում ենք ընդհանուր, չէ՞, ոչ թե ձեր համայնքի մասով նայում ենք։ Ուղղակի որ այն որ կա փաստացի, հա, իրավիճակ, ու արվել է, դա դրա համար մտածում եմ, որ ինչ որ նկարագրություն Դե ամեն դեպքում նշենք, որ իրենք էլ հասկանան նախարարությունը այսօր ցավոք սրտի ներկա չեն, չի կարող պատկերացնել որտեղից է բխում։ Շատ լավ, նշենք համայնքային բնակիչների կողմից խախտումների ազդարարման համակարգ։ Սա էլ թող լինի 23-ի հունվարից մինչև 23-ի օգոստոս։ Ահա։ Վերջ, տեսեք, լրացրեցինք բոլոր դաշտերով։ Հիմա պետք է նշենք այստեղ, որ ես ռոբոտ չեմ, պատուհանը եւ ուղարկենք։ Պետք է ուշադիր լինենք, որ վերևում այդ ազդարարումը գա, որ հաջողությամբ ներկայացվել է։ Տեսեք, 1 րոպե։ Չեղա, մեկ անգամ էլ փորձենք, ես ուղղակի ուզում ձեր ուշադրությունը գրավել էստեղ, որ եթե չի լինում մեկ անգամ, խնդրում եւս մեկ անգամ փորձեք։ Տեսեք եկավ, ձեր ներկայացրած առաջարկությունը հաջողությամբ ընդունվել է։ Միայն այս դեպքում կարող եք վստահ լինել, որ ձեր առաջարկը արդեն ներկայացվել է։ Ահա այսպիսի մեխանիզմ է, օրինակ մենք տեսեք բարձրացրեցինք հարցը, Լուսինեն ներկայացրեց խնդիր, որ տեսնում է, մենք գործիքի միջոցով, դաշտերով, լրացնելով առաջ գնացինք։ Ես կխնդրեմ, մինչև դեկտեմբերի 15-ը մենք ունենք հնարավորություն, այսինքն բաց է դաշտը, կարող եք ներկայացնել ձեր առաջարկությունները եւ մենք պարտադիր հետադարձ կապի միջոցով ձեզ կտեղեկացնենք ընդունվել է ձեր առաջարկը, թե ոչ, եւ եթե չի ընդունվել, ինչի՞ չի ընդունվել, որովհետեւ մենք հիմա բոլոր առաջարկները հավաքագրում ենք եւ պատասխանատու նախարարության հետ քննարկում։
Այսօրվա մեր հիմնական նպատակը սա է ներկայացնել process-ը, որ մեկնարկել ենք, հրավիրել բոլորին մասնակից դառնալու եւ ներկայացնել ինչպես կարելի է ապահովել եւ ներկայացնել ձեր առաջարկությունները։ Այսքանն այսօրվա համար, եթե ունեք հարցեր, խնդրում եմ, իմ հեռախոսահամարը կա ամենուր, կարող եք մեկ զանգահարել կամ գրել, ես հիմա կարող եմ հաղորդակցությունների բաժնում նույնպես թողնել իմ հեռախոսահամարը եւ մեյլը, եթե ինչ-որ հարցեր կլինի, ապա խնդրում եմ անպայման ինձ գրել։ Սա իմ հեռախոսահամարն է։ Կներեք, ով է խոսում։ Չէ, չենք լսում, եթե կարելի է, չէ, բացարձակ չի լսվում։ Ձեզ չենք լսում, Արփինե ջան։ Այ հիմա ասեք։ Սկզբից լսում էի խոսել, չէր ստացվում խոսել։ Դպրոցը ներկայացնում եմ 10-րդ դպրոցը Արմավիրի, դասավանդում եմ ինֆորմատիկա, որպես այդպիսին խնդիր ես կարող եմ բարձրաձայնել կապված կոնկրետ դպրոցի կողքի թաղամասի հետ, բոլորի համար այս խնդիրը շատ կարևոր է եւ թաղամասի եւ դպրոցում աշխատողների համար, այսինքն համայնքային խնդիր է։ Ուրեմն դպրոցի կողքում եւ տարածքում, հիմնական այս կողքի տարածքում թաղամասում զբաղվում են անասնապահությամբ եզդի համայնքի ներկայացուցիչները, նրանց այդ աղբի ավելորդ աղբի կուտակումից կարելի ասել մեր մոտ ստեղծվել է միջավայրի այսպես աղտոտվածություն, օդի առկայություն, դա խնդիրը այսպիսին է, որովհետև նրանք չունեն համապատասխան միջոց, որպեսզի կարողանան ավելորդ աղբը արտաքին միջավայրից զերծ պահել, այսինքն տարածքին հարկավոր է ինչ-որ մի հոր կամ ինչ-որ հատուկ տարածք, որտեղ իրենց ավելորդ կենդանիների ավելորդ աղբը դուրս մղվի այնտեղ եւ ոչ թե դուրս գա արտաքին միջավայր։ Դրանով միջավայրը շատ աղտոտված է, մարդիկ շատ, այսպես ասած, շատ իրենց տհաճ են զգում այդ կողմով անցնելով, դառնալով։ Հիմա ես կուզենայի, որ այս խնդիրը շատ կարևոր է թաղամասի համար բարձրաձայնվեր, եթե հնարավոր է։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն, ես կուզենայի մի բան ասել, որ դուք ճիշտ խնդիր եք բարձրացնում, բայց դա ինքը նեղ վերաբերում է ձեր ոնց որ համայնքային խնդիրներին։ Մենք չենք կարող սա բարձրացնել, մենք վերցնում ենք հիմա այս ծրագրի շրջանակներում մի փոքր համընդհանուր խնդիրներ։ Օրինակ տեսեք, այդ սուբվենցիոն ծրագրերի խնդիրը վերաբերում է բոլոր հանրապետության տարածքում բոլոր սուբվենցիոն ծրագրերին։ Իսկ ձեր բարձրացած խնդիրը ինքը ավելի նեղ համայնքային է, դա լավ կլիներ լուծել, օրինակ, մենք այս բաց կառավարման գործընկերության ծրագիրը ունի նաև տեղային բաց կառավարում, ես ուզում էի նշել, չհասցրեցի, որ Վանաձոր, Գյումրի քաղաքները միացել են եւ արդեն իրենց գործողությունների ծրագիրն են մշակել, ես օրինակ կուզենայի հիմա շատ չեմ ուզում ձեզ ձանձրացնել, բայց ներկայացնել նաև մենք Գյումրիի Վանաձորի հետ որպես փորձնական ամիսներ շարունակ աշխատեցինք եւ մշակեցինք իրենց համայնքային ուրեմն հանձնառությունները, որոնք վերաբերում են զուտ իրենց համայնքին, դա համայնքային ռեսուրսների թափանցիկ կառավարումն է, այսինքն համայնքային ռեստրի ստեղծումը։ Շատ համայնքներ չունեն նման ռեստր եւ չգիտեն ինչ ռեսուրս ունեն, այդ ռեսուրսները ինչպես են տրամադրվում, դրամաշնորհներն են, նվիրատվություններն են, անհատույց օգտագործումներն են։ Ունենք նաև ինտերակտիվ բյուջե, որ պիտի ներդրվի Գյումրիում, Վանաձորում,
չգիտեմ, այնտեղ հաշմանդամների համար տեղեկատվության հարթակի ստեղծում, որ իրենք տեղեկանան այս կամ այն շինությունում իրենց համար հարմարեցված թե հարթակներ կան, թե չկան։ Ասելիքս այն է, որ տեսեք, սա զուտ իրենց համայնքին վերաբերող է։ Իսկ հիմա մենք կառավարությունը ավելի համընդհանուր առաջարկներ է հավաքագրում։ Արմենի ջան, դրա համար կխնդրեմ մի քիչ ավելի լայնացնել ձեր առաջարկները, եթե ունեք կառավարման մակարդակով։ Չէ, երեցեք մի հարց կարելի է։ Խնդիրը, այսպես կարելի ասել։ Մի հարց կարելի է ես ասեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Ինձ թվում է այդ համընդհանուր խնդիրներից մեկը, կոնկրետ ես ասեմ, որ կուզենամ բոլոր կրթական համակարգում ապահոված լինեն այդ օջախները սարքերով ու սարքավորումներով։ Այսօր ասում եք բաց համակարգը հիմնականում լինում է հեռավար, չէ, հարթակում։ Հեռավար հարթակից օգտվելու համար պետք են բազմաթիվ սարքեր ու սարքավորումներ, որոնք շատ կառույցներում այսօր բացակայում են։ Կուզենամ այդ հարցն էլ լուծում ստանամ։ Ես գիտեմ, որ այդ ուղղությամբ կրթության նախարարությունը շատ մեծ գործընթաց է սկսել տեխնիկական սարքերի ապահովում եւ հատկապես սկսելու են համայնքներից, այսինքն լրացուցիչ միջոցներ, որպեսզի սարքավորումներ ձեռք բերեն, դիմել են միջազգային կազմակերպություններին, դա ընթացքում է, որովհետեւ անխուսափելի է այս էլեկտրոնային կառավարումը հանրակրթության, որովհետև այս համավարակը երկար է տևելու եւ մենք ամեն պահի պետք է պատրաստ լինենք։ Ես գիտեմ, տեղեկությունը ունեմ, բայց եթե դուք ցանկանում եք, կարող եք առաջարկը լրացնել իմ ասած տարբերակով այդ ogp.am հիմա կայքի անուն հասցեներ կնշեմ, խնդրում եմ ձեզ նոր պահեք ogp.gov.am այցելեք, այնտեղ հրահանգներով լրացրեք եւ ուղարկեք մեզ։ Ներեցեք մի բան հարցնեմ, ես հիմա կայքի ներսում եմ, բայց ձեր լրացրած հայտը, որ դուք լրացրեցիք, որը բանով բացեցիք, հրամանով բացեցիք, որ հրամանի օգնությամբ կարելի է ամեն հատ ցույց տալ։ Այո, իհարկե կարելի է։ 1 րոպե, չէ, ես հիմա տեսեք, մտա կայքը, այստեղ տեսնում եք վերևում։ ogp.gov.am, այստեղ կա, տեսեք, առաջարկ ներկայացնենք։ Առաջարկներ ԲԿԳ Հայաստան նոր ազգային գործողությունների ծրագրի համար, տեսակ։ Ես հիմա էկրանին ցույց եմ տալիս։ Ստեղծում եք այստեղ, ինքը բերում է այս դաշտը, ներքևում ուղեցույցն է, այսինքն ինչպես պետք է ուղղորդել, ինչ առաջարկներ կան, ինչ ուղղություններով, ինչին պիտի համապատասխանի այս 4 սկզբունքին, այնուհետև մտա այս ներկայացնել առաջարկ բաժինը, տեսեք, եւ ինքը բացեց դաշտերը։ Շնորհակալություն, պարզ արդեն։ Շնորհակալ եմ շատ։ Հա, այստեղ հիմնական էջից այստեղ մտնում եք այս բաժինը եւ այնտեղ ամեն ինչ հրահանգներով կարող եք անել, ներկայացնել առաջարկ։ Այսքան։ Ահա։ Այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Եթե կան ինչ-որ հարցեր, խնդրում եմ նշվածը հեռախոսահամարով եւ մեյլով կարող եք գրել եւ միասին քննարկենք։ Շատ լավ, եթե չկան հարցեր, ես շատ շնորհակալ եմ բոլորիցդ այսօր միանալու համար եւ քննարկումը հետաքրքիր կազմակերպելու համար, նաև շնորհակալություն Արմավի զարգացման կենտրոնին այս հետաքրքիր հանդիպումը կազմակերպելու համար։ Սիրով կսպասենք ձեր ակտիվությանը եւ առաջարկների ներկայացմանը։ Շատ շնորհակալ եմ։ Աղթում եմ ձեզ բարի օր այսօր։
Շնորհակալություն։ Հաջողություն։